Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում Ռավիոն է, տաղավարում այսօր զրուցելու եմ գյուղատնտեսության նախկին փոխնախարար Աշոտ Հարությունյանի հետ, շնորհակալ եմ պարոն Հարությունյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Հարությունյան, այսօրվա մեր հարցազրույցի ընթացքում կուզեմ անդրադառնանք վերջին օրերին ամենաշատը քննարկված երկու թեմաներին՝ ոռոգման ջրի խնդիր և Սիբիրյան խոցը Հայաստանում։ Սկսենք ոռոգման ջրի խնդրից։ Մենք տեսանք, թե ինչպես են գյուղացիները ճանապարհներ փակում ոռոգման ջրի խնդրի հետ կապված, իրենց դժգոհություններն արտահայտում։ Պատկան կառույցներից ի պատասխան այդ դժգոհությունների գյուղացիներին ասացին, որ շոգ եղանակային պայմաններն են պատճառը, որ մենք այս տարի ունենք ջրի խնդիր, դրան գումարած ունենք նաև վթարային աշխատանքներ, կվերականգնենք, ամեն ինչ լավ կլինի։ Մենք տեսանք, որ ըստ որոշ գյուղացիների իրենց արդեն ջուրը հասնում է, սակայն արդյոք խնդիրը կարգավորված կարող ենք համարել հիմա, եթե չենք տեսնում բողոքի ակցիաներ, դժգոհություններ, կարող ենք ենթադրել, որ ոռոգման ջրի խնդիրը իշխանությունը կարողացել է լուծել։ Խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար։ Նախապես ասեմ, որ դուք որ հրավիրեցիք, ես խնդրեցի ձեզ, որ հիմնականում առնչվի զուտ գյուղատնտեսության սուր հարցերին։ Ես դեպքերից մեկն է, որ ունեմ թվային վերլուծություն, ես թվային վերլուծությունը կներկայացնեմ, փորձեմ մանրակրկիտ, որ կենտանի երևա խնդիրները և հետագա անելիքները։ Ուղղակի բողոքի ակցիաները դա խնդրի բարձրաձայնման մի ձև են, դանակը ոսկորին էր հասել, մարդիկ բարձրաձայնեցին, որոշակի տեղային խնդիրներ բնականա խնդրին օպերատիվություն տալու հանգամանքով լուծումներ ստացան, բայց դրանք վերջնական լուծումներ չեն, դրանք էպիզոդային կարգավորվող հարցեր են։ Եվ հիմնականում ջրային խնդիրը կա, եղել է, և եթե նման կերպով շարունակվեն քաղաքականություն մշակել, իրականացնել, չի լուծվի խնդիրը, դեռ ավելին կվատարանա։ Հիմա ինչ պետք է արվեր, որ չի արվե։ Հասկանալով և ընդունելով փաստը, որ տարին ցույց տվեց, որ բավականին հաջող պետք է լիներ գյուղատնտեսության համար, և արդեն մայիս ամսից սկսած ցույց տվեց, որ կունենանք ջրի հետ կապված լուրջ խնդիր։ Այն, որ եղանակային այն բարենպաստ պայմաններ, դա անժխտելի փաստ էր, բայց հմուտ կառավարիչները, փորձառուները և ընդհանրապես մարդիկ, որոնք ստանձնել են, որ պետք է կարգավորեն խնդիրները, պետք է ինչ-որ չափով պատրաստ լինեին, պատրաստվեին մեղմելու ռիսկերը, որոնք հիմա դարել են արդեն հիմնականում անկառավարելի, և դրա հետևանքով առաջացած և առաջացող հիմնախնդիրների լուծմանը։ Ինչն է հիմնականը, կարևորը, որ պետք է նշենք, ուրեմն հանրապետությունում մենք ունենք ոռոգման ջրի բավականին լավ պաշարներ, և այդ պաշարների խելամիտ և օրենսդրորեն ճիշտ կառավարելու դեպքում, եթե ոչ 100%-ով, բայց գոնե հիմնականում ջրի խնդիրը կլուծվեր։ Ներողություն, պարոն Հարությունյան, ասացիք հանրապետությունում ունենք ջրի լավ պաշարներ, խոսքը այս տարվանն է վերաբերում։ Ընդհանրապես։ Հա, ընդհանրապես, որտեվ ես լսում էի տարածքային կառավարման և զարգացման նախարար Սուրեն Պապիկյանին, օրերս լրատվամիջոցների հետ զրույցում, ասաց, որ բոլոր ջրամբարները թեր լցված են, դրան է գումարվել, որ Արաքսի հովտում թուրքական կողմը հեկեր է կառուցում և թույլ չի տալիս նաև ջրի օգտագործում, դրանով պայմանավորված մեր բոլոր ջրամբարները թեր լցված են։ Տեսեք, շարունակելով միտքս, փորձեմ ձեր ասացնել, մեկնաբանեմ, հիմնականում, որ ասում են ջրային պաշարներ, ես նկատ ունեմ ոչ միայն այն ջրի քանակությունը, որ ընտանուր առմամբ հոսքերը մենք տեսնում ենք, նա կա նաև ներքին հոսքեր, գրունտային ասացը, որոնք համապատասխան մասնագետների կամ սահքարումների միջոցով են և դրանց հետ կապված էլ խնդիրներ կան կարգավորելու։ Դա է հիմնական, տեսեք, դուք միանգամից ասեցիք, ասվել է սա, քննարկվել է, ներկայացվել է, բայց նոր չի, որ Թուրքիան կառուցում է
ջրամբարներ կամ խոչընդոտներ դեպի Ախուրյան ջրամբար կամ գետ լցվող ջրի դիմաց արվում են։ Մենք արդեն քանի տարի եւ բարձրաձայնվել է եւ քայլեր են ձեռնարկվել, որ պետք է կառուցվեն փոքր ջրամբարներ, կապտաժներ, ամբարներ, ինչ ուզում են ասեն, որպիսի ջրի հոսքը կուտակվեն, հավաքվեն, թեկուզ տեղային փոքր-փոքր խնդիրներ եւ հետագայում ծանր պայմաններում այդ խնդիրը լուծելու համար։ Հիմա ելեմ կրկնում, չի կարելի ամեն ինչ թողնել բնությանը։ Բնության հետ պետք է խոսել բարի ձևով եւ բնությունից միշտ պետք է խնդրել լավը, բայց երբեմն էլ սпасելով վատին։ Երբեմն անում է այն, ինչ որ չի սпасում, որպեսզի փորձեն իրենց սխալները շտկեն ավելի վատից խուսափելու համար։ Ինչ պետք է անել։ Լավ, ընդունեցինք Թուրքիան, կառուցում է ջրամբարներ եւ ջրի հոսքը դեպի Ախուրյան, ջրամբարի մասին խոսքը, եւ այդտեղի ջուրը քիչ է, կասեմ հեսա թվային վերլուծություն կանեն, հիմնականում պետք է արմավիրի տարածաշրջանի հողերի, այգիների ռոռոկման հարցը կարկավելու։ Մնացած արդեն ներքին խնդիր է, թվում է թե։ Բայց տեսեք ներքին խնդիրներից մեկը։ Մենք ունենք Շիրակի հյուսային մասում սամանային արփի ջրամբարը։ Եվ արփի ջրամբարը համարվում նաև բնական արգելոց։ Կուտակում է իր տարողությունը 105 միլիոն խորանարդ։ Այնտեղ պատվարի մի քիչ խնդիր կա, որ մինչև վերջ հնարավոր չի ջուրը հավաքել, մինչև տարի եղել 85-90-ի հասել է կուտակված ջուրը ամբարում, բայց այնտեղ հիմնականում արփից դուրս եկող Շիրա ջր կանալով, մայր կանալով, որի ռոռոկման այդ համակարգի Շիր կանալի համակարգի երկարությունը մոտ 46 կիլոմետր է։ Եվ մայր ջրանցքինը 26 կիլոմետրի կարգ է, որից 26-ից 3 կիլոմետրը թունելային է։ Ու դուք պատկերացնու՞մ եք, Շիր կանալը կառուցվել է 1925 թվականին։ 1922 թվականից սկսվել, 1925-ին շահագործման է հանձնվել, եւ այդ Շիր կանալի պաշտոնական բացմանը ներկա է գտնվել հայերի մեծ բարեկամ Մարտասեր Ֆրիտյոֆ Նանսենը։ Եվ դրա մասին ինքը ասել է իր գրքում «Վերնագիրը խաբված ժողովուրդ» 100 տարի առաջ։ Այսինքն 100 տարի առաջ մարդիկ համակարգ են մշակել, կառուցել են, իրականացրել են, եւ այսօրվա դրությամբ դա չի օգտագործվում արդյունավետորեն։ Թվում է թե պատմական ինչ որ բան եմ ասում, բայց տեսեք Շիրակում ծագած հիմնական ռոռոկման ոչ արդյունավետ աշխատանքի հետ։ Իհարկե, այսինքն երբ որ այն ժամանակահատվածում, երբ որ այդ իմ նշած կանալով ջուրը կարող էին արբից տեղափոխեին Կառնուտի ջրամբար, տեսեք արդեն հաշվի առնել, որ Կառնուտի ջրամբարի տարողունակությունը մոտ 24 միլիոն կարգ է, բայց այնտեղ 18-ից 20-22-ն է, հա, գոնե պահուստային 10-12 միլիոն եթե ունենային, այդ ներքևի հատվածում բավականին մոտ 17-18 համայնքներ եւ Շիրակի մարզի այն համայնքներն են, որոնց հիմնական ռոռոկելի հողատարածներն են, մշակում են հիմնականում պարենային ապահովության խնդիր լուծող կարտոֆիլ, կաղամ, գազար, բազուկ, որոնք որ ընդհանուր նաև պահուստային են գնում, ոչ միայն թարմի տեսանկյունից, այդ խնդիրը կմեղմանար։ Հիմա ի՞նչ է տեղի ունեցել։ Արդի չի գնաց է ժամանակին Կառնուտի ջրամբար չի կուտակվե, այսինքն ունեիք հնարավորություն։ Ինչու չեն արել։ Չեն գիտակցել, սա պրոֆեսիոնալ աշխատանք չկատարելու հետևանք է։ Տեսեք, ես միանգամից փորձեմ անցում անեմ թվային մի քանի թիվ հնչեցնեմ, որը ես վերլուծել եմ վերջին 5 տարիների թվերի ներկայացումից հետո ես կուզենամ հաղորդման մեջ բաժանել 3 մասի, ինչ չի արվել, ինչ պետք է արվեր, որ չարվե եւ ինչ չպետք է անեն։ Սրանից հետո այդ դեպքում թվերին բանալիցին։ Տեսեք, ես ինձ մոտ վերլուծել եմ վերջին 5 տարիների 17 թվականից սկսած Ախուրյան, Արփի, Ապարան, Ազատ, Մարմարի, Կեչուտ, այդ մեր հիմնական ջրամբարների
եղած ջուրը եւ պայմանականորեն ասեմ, որ սրանք ես վերցրել եմ պետական հիդրոմետի հրապարակած այս տարիների, այս տարերի տվյալներից պաշտոնական են հրապարակված, այստեղ չկա գաղտնիության խնդիր, որ ինչ-որ մեկին տրամադրած են կամ ես վերցնեմ, որպես կանոն ես փորձում եմ այդ գաղտնիության, այդ խնդիրը պահել ի օգուտ պետության եւ բաժանել եմ մասնագիտորեն ամիսների, որ պահին ինչ կարող է լինել եւ ինչ պետք է ենթադրեն։ Սա սովորական, կարելի ասել, պետական պաշտոնային խնդիր է, որ պետք է վերլուծեն, զգային, հասկանային, շարունակեն։ Ու տեսեք, մայիսի 1-ից սկսած, մայիսի 1-ի տվյալներով, բազմամյա տարիներով ցույց է տալիս, որ ասենք 17 թվականին Ախուրյանի ջրամբարում եղել է 428 միլիոն, 18 թվականին 344, 19-ին 363, 20-ին 369 միլիոն եւ ուշադրություն 2021 թվականին ընդամենը 268 միլիոն խորանարդ ջուր։ Գրեթե կիսով չափա եղե։ Նշանակում է արդեն մայիսի 1-ից սկսած պետք է տեսնեին խնդիրը, լավ, եթե տեսել են եւ քայլեր ձեռնարկեն, դերևս մայիսի 1-ի դրությամբ Արարատյան հարթավայրում, Արմավիրի տարածաշրջանում, կային տեղեր, նաև Բաղրամյանի տարածաշրջանում, տեղեր, որտեղ որ որոշ մշակաբույսերի ցանք չեն կատարվել։ Կոնկրետ ոստանային մշակաբույսերի տեղեր կհատվածներ, որ կատարվել են մայիսի 10-ից, 13-ից, 20-ից հետո։ Պետք է լինեին անկեղծ եւ մարդկանց հետ խոսեին եւ հասկանային, որ գուցե լինի ողորմման ջրի խնդիր։ Որոշ քանակությամբ պետք է մշակովի տարածները սահմանափակեին։ Ինչը նշանակում է, եթե մենք ունենք կարևոր բանջարանոցային մշակաբույսեր, որոնք խիստ անհրաժեշտ են գոնե եղածը պահպանելու համար, մենք կարող է մի քիչ ձմերու քիչ ուտենք։ Այսինքն, պարոն Հարությունյան, պետք է գյուղացուն ասեի սահմանափակեք, որտեվ ջրի խնդիր է լինելու, որ չգնար վարկ վերցներ, ես վերջերս ռեպորտաժ էի նայում։ Տանում եմ ես դրան, որ մարդկանց պետք է հուշեին իրենց անելիքն, այսինքն ջուրը պետք է կառավարվեր։ Ջուր կառավարել չի նշանակում միայն ջուրը կուտակել, մատակարել, եւ այդ ցանկատարածները վերլուծել, ինչքան է ցանվել, ինչքան է ի վիճակի այս պայմաններում ջուր, որտեղից ինչ կարող է դոտացիա արվել, ռիսկերը պետք է մերեն գոնե կորուսները։ Եվ տեսեք, մայիսի 1-ից հետո հունիսի 15-ի դրությամբ նորից այս տարիների համապատասխանաբար 393, 2018 թվականին Ախուրյանում եղել է 461, հունիսի 15-ի դրությամբ, 19 թվականին 445 միլիոն, 2020 թվականին 392 եւ 2021 թվականին ընդամենը 166 միլիոն։ Տեսեք, եւ իջնելը մոտավորապես արդեն 100 միլիոն ընդամենը 25 գորվա դրությամբ ջրի խնդիր է եղել, եւ տեսեք այստեղ ինչն է։ Միան ըստ ամիսների ես ունեմ հուլիսի 10-ի դրությամբ, որ արդեն Ախուրյանի ջրամբարում կա 118 միլիոն խորանարդ ընդամենը ջուր, բայց նույն ժամանակահատվածում 20 թվականին եղել է 294։ Այն նախորդ տարիներին չեմ ասում, որ եղել է 396, 424 եւ 246։ Նույնիսկ 294 միլիոն խորանարդի դեպքում մենք տարվա վերջում 2020 թվականին Ախուրյանի ջրամբարում ունեցել ենք 37.7 դերևս ջուր մնացորդային, բայց սեպտեմբերի 3-ի դերությամբ 67.6 միլիոն խորանարդ ջուր եղել է։ Հիմա տեսեք, ընդամենը օգոստոսի 1-ի դերությամբ 2020 թվականին եղել է 193 միլիոն խորանարդ ջուր, այսինքն ավելի շատ, քան ասենք հուլիսի 15-ի դրությամբ այս ամիսը։ Նշանակում է, արդեն մենք 70-80 միլիոն մինչև օգոստոսի 1-ը, եթե մենք ծախսում ենք, եւ օգոստոսի 1-ից սկսած մինչև արդեն սեպտեմբեր 3-ը, որ դեռ բանջարբոստանային մշակաբույսերի ինտենսիվ ողորմման խնդիր կա, խաղողի այգիների խնդիր կա, պտուղների հասունացման ժամանակ, դեղ, սալոր, ավելի շատ է ջուր պետք լինելու։ Ավելի շատ, նշանակում է մենք
ունենք արդեն մինուս խնդիր։ Բայց այս թվերի վերլուծության ժամանակ ես նկատել եմ նաև մեկ խնդիր, որ 2018 թվականին հունիսի 15-ից մինչև հոկտեմբերի 1-ը անգերազանցելի չգերանցված փաստ ես նկատեցի, որ ծախսվել է 420 միլիոն խորանարդ ոռոգման ջուր։ Որպես մասնագետի ես չկարողացա սրա պատասխանը գտնել, ինչի վրա ծախսվել միայն ոռոգման։ Միջինը, որ վերցնում ենք 5 տարիների, 320, 340, 350, 360 միլիոն։ Կորուստներն են շատ եղել, կորուսներ, այսինքն։ Ինձ հետա թիվը շատ մեծ է։ Մոտ 50-60 միլիոն, մինչև 70 միլիոն, ինձ թիվը չի հուշում տրամաբանությունը։ Ցանկատարածությունների չափը ավելացել է գուցե։ Ոչ, այդ տարիներին հիմնականում ցանկատարածները էականորեն չեն տարբերվել։ Խոսքը ռոկվուղի մասին է։ Արմավիրում այդ ժամանակ պտուղը եղել է, ասենք, 7400 հեկտարի, 7400 եղել է խաղողը, 10400 եղել է բազմամյատ ընկարքները հիմնականում, և բանջար բոստան կամ մշակով վայրահողերն է, որ տատանվել է, մի տարի եղել է 26000, մի տարի եղել է 25, մի տարի 27, այսինքն բազմամյատ ընկարքները և խաղողը գրեթե միշտ նույնը, մի քանի հեկտարով տարբերություն տալիս, զուտ մշակովի տարածքների էական փոփոխություն չէր նկատվել, բայց դա էլ մի կողմ, ինձ հիմա մտահոգում է, որ ասենք հաջորդ տարիներին, օրինակ 2019 թվականին գրեթե նույն ցանկատարածքների դեպքում կամ 2020 թվականին ծախսվել է 330-ից 350 միլիոն խորանարդ ջուր, ոչ 420 միլիոն, դրա համար ասում մոտ 70-ից 90 միլիոն խորանարդ է բավականը։ Ահա, իսկ դա ի՞նչ է նշանակում։ Քանի որ Ախուրյանի ջրամբարը համարում է անդերսահմանային ջուր, նշանակում է կա մինչ պետական պայմանագիր, թե կառավարում է անդերսահմանայինով, այդ ջրի հիմնականում 50% Հայաստանի Հանրապետություն, 50% Թուրքիա։ Այսինքն պետք է հարցերը կարգավորվեն։ Եվ ջրամբարում, եթե միշտ մնում է մնացորդային նորմալ ջուր, հաջորդ տարվա համար ինքը համարում է գոնե պահուստ, զապաս, որ տեղումների դեպքում այդ ջրի քանակությունը կավելացվեր։ Այսինքն, երբ որ 2021 թվականի մայիս ամսին կամ դրան նախորդող ապրիլ ամսին ջրի քանակը կուտակվող քիչ է, եթե ջրամբարում լինել համապատասխան քանակությամբ գոնե պահուստային ջուր, չենք ունենա, ասենք, ստարտային 268, գոնե կունենանք 320 միլիոն, և այս պահի դրությամբ կգնար, որ պահուստային ջուր գոնե օգոստոսի, սեպտեմբերի մենք կունենանք։ Այսինքն այդ հարցական միլիոն խորանարդ մետրը Թուրքիայի գնացել։ Գուցե Թուրքիայի գնացել։ Ես ասում եմ, այստեղ հարցերը շատ են։ Ես ընդամենը ձեր ասած հարցին թվային վերլուծությունով, որ մենակ բնակլիմայական պայմանները չեն, պետք է վերլուծվի, ես վերլուծել եմ, նայել եմ, թվերը կա, կրկնում եմ պաշտոնական, ես խնդրում եմ, թող համապատասխան մարդիկ վերլուծեն 5 տարվա թվերը, և Հանրապետության ժողովրդի առջև հաշվետու լինեն, ըստ տարիների, ըստ ամիսների, ներկայացնեն եղած ջրի քանակությունը, ինչ է կատարվել, և ներկայացնել, ինչքան ցանկատարածքներ է եղել, ինչքան է եղել ոռոգման ջրի մատակարարումը, ինչքան է եղել կորուստը, ինչքան է եղել ժողովրդի պարտքը, որովհետև անընդհատ բարձրաձայնել ոռոգման ջրի խնդիր, ժողովրդը փողոց փակել, այդ քայլերը ինձ դուր չի գալիս։ Հիմա ինչ պետք է անեն։ Հիմա անելիքը առաջնային ընդունում։ Հիմա ինչ պետք է անեն։ Պետք է հաշվի առնեն, որ ըստ ներկայացրած իրենց իսկ թվերի արդեն կրիտիկականին է մոտենում Ախուրյանի ջրամբարում եղած ջրի ծավալը, և արմավիրի տարածաշրջանը գրեթե 90%-ով հիմնված է այդ ջրամբարի վրա, Էջմիածնի տարածաշրջանի որոշ համայնքներ, գուցե հնարավոր է Ապարանի ջրամբարի և Սևանի հաշվին որոշակի խնդիր մեղմացնեն, բայց նաև Ապարանում էլ ունենք բավականին արդեն ջրի խնդիր, այստեղ էլ հիմնականում պետք է Խնձորի այգիները Կառնուտ, Օհանավան, այդ կոշ, այդ հատվածները, այնտեղ են ունենալու խնդիր։ Այսինքն, երբ որ Ապարանից էլ փորձենք հասախով ջուր տան, այդտեղ են խնդիր ունենալու։ Կապված Սևանի հետ,
Սևանել այս պահի դրությամբ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատած արդեն 4 սանտիմետրով պակասը։ Այս տեմպերով գնալու դեպքում, եթե փորձում են ջրի հարցը կարգավորել Սևանի հաշվին, պարոն Հարությունյան, այս տեմպերով գնալու դեպքում դուք ասացիք օգոստոսին ավելի շատ է ջուր պետք լինելու ստեյության, Սևանն ինչի առաջ է կանգնելու։ Ես փորձեմ հետ հայաց կանեմ, 2017 թվականին նման ճգնաժամային ծանր խնդիր ունեցել են։ Եվ ես հաղորդումներից մեկի ժամանակ ի օգուտ հողօգտագործողների ես ասել եմ, որ գուցե Սևանից որոշակի քանակություն ավել ջուր թողնելու դեպքում կփրկենք բերք, ժողովրդին կօգնենք ֆինանսական վիճակը կարգավորելու, որ ավելի ծանր չլինի։ Հաջորդ տարի գուցե Սևանի մագարտակը տեղումների հաշվինքը բարձրանա եւ այդ հարցը կկարգավորվի։ Տեսեք, ես պատական չբերեցի, 2017 թվականին հոկտեմբերի 1-ի դրությամբ 9.48 միլիոն խորանարդ ջուր է մնացած եղել Ախուրյանի ջրամբարում, իսկ օգոստոսի 1-ին 116 միլիոն, այսինքն օգոստոսի 1-ին մենք ունեցել ենք այնքան ջուր, ինչքան որ մենք ունենք հուլիսի 10-ին։ Դա մեկ, եւ տեսեք դրանից հետո իմ ասածը, որ գուցե պետք է բնության աստծու հետ էլ կարողանաս ճիշտ հաղորդակցես, հաջորդ տարի 2019 թվականին հուլիսի 15-ին վերջին 5-6 տարիների ընթացքում Սևանը Ախուրյանի ջրամբարում եղել է 461, եւ եթե իմ հիշողությունը չի դավաճանում, 2017-18 թվականներին Սևանի մագարտակը եղել է բարձրներից մեկը վերջին մի քանի տարիներում, 1900 մետր 85-86 սանտիմետր։ Երբ որ հետայացք ենք գնում, արդեն 10 սանտիմետր այդ ժամանակվա պակասում։ Սևանի խնդիրը շատ ավելի լուրջ է։ Հնարավոր է թույլատրված շեմից 170 միլիոնից շատ ավելի բաց թողեն ջրառը։ Տեսեք, դրա համար ես պետք է ասում եմ, ինչ պետք է անեն։ Պետք է ավել յուրաքանչյուր նույնիսկ 1 մետր խորանարդ ջուր թողնելու դեպքում պետք է տակը լինեն հիմնավորված հաշվարկներ, վերլուծություններ, ինչ է տալու այդ քանակի ջուր թողնելը, ինչն է մեղմացնելու, ինչքանով է օգուտ տալու, եթե պետք է որոշակի խնդիր այդ պահին լուծվի, բայց վերջնական արդյունքը նորից բացասական ստացվի, պետք է մարդկանց ասել, ազնվորեն, և պետք է գնան մարդկանց ֆինանսական օգնության, պարենային ապահովվածության, և գամ են ամենակարևոր տեղին, որ ինչ պետք է անեն։ Ես սա իմ սուբյեկտիվ կարծիքն է և խնդրում եմ ուշադրություն դարձնեն պատկան մարմինները, չփորձելը ոչ թե ես հրահանգ եմ տալիս, խնդրում եմ Արփի լճի բնական արկելոցի հաշվին չփորձեն դոտացիա անեն և արմավիրի ներքևի հատվածը լուծեն։ Տեսեք, այսօր որորն է և ես հայտարարում եմ, ունենալու ենք լուրջ բնական աղետի կանգնող խնդիր։ Առաջին ջուր բաց թողնելու դեպքում ռիսկի տակ լինելու Շիրակի մարզի 17 համայնքների, որտեղ հիմա էլ կա լուրջ լարվածություն կաված կառնուտի հետ, մի հատ էլ հետագայում նորից խնդիր առաջանալու, որ աջապնյա թևով, որ դուրս է գալիս Արփի լճից և Շիրակի մարզի որոշ համայնքների մոտ 6-9000 հեկտար տարածքը որոշում, դա կրկին գնալու է ռիսկի տակ, և Արփի լճի առանցեն էլ այսօրվա ամսու 11-ի դրությամբ 52.8 միլիոն ջուր են տամենը, դա էլ շատ, երբ որ համեմատում եմ նախորդ տարիների հետ, տակը ջուր չի մնալու, և մի հատ էլ հանգար ջուր բաց թողնեն, որպեսի խնդիր կարգավորեն, և բոլորն էլ լավ գիտեն, որ Արփիից եկած Ախուրյան ջրամբար լցվող ջուրը ամբողջությամբ չի գալու արմավիր, դրանից նորից Թուրքիան 50% վերցնելու է տանի։ Խնդրում եմ հաշվարկեն, թե թողած ջրի 10 միլիոնից 5-ը, որ պետք է գնա Թուրքիա, 5 միլիոնը ինչ է տալու, վերլուծեն նոր անեն այդ քայլը, էլ ավելի չսրեն խնդիրը։ Եվ բացի դրանից Արփի լճի մագարտակը իր մերյալ մագարտակի, եթե ավելի իջացրեցին, այնտեղ որոշ կղզիներ կդառնան թերակղզիներ, գիշատիչները, աղվեսներ, գայլեր, մուտք կգործեն տարածներ, թրջումներ կան,
տեղային, տիպային ու բնակեցա բազմազանության խնդիր կառաջան։ Եվ հաջորդ հարցով կուզեմ անդրադառնանք Սիբիրյան խոցին, վարակիչ հիվանդություն, որը Հայաստանում է հայտնաբերվել, 2 օջախ ունեն Գեղարքունիքում, Շիրակի մարզերում, ըստ առողջապահության նախարարության տարածած հաղորդագրության, ուրեմն Շիրակի մարզի ամենավերջին հաղորդագրությունն է մեջբերում, Շիրակի մարզի Անիի տարածաշրջանի Իսահակյան գյուղում է հայտնաբերվել Սիբիրյան խոց, 7 հոգուց նմուշառում են վերցրել, 5-ի մոտ հաստատվել է Սիբիրյան խոցը, այսինքն 2 մարզում ունենք այս վարակիչ հիվանդությունը, իդեպ Իսահակյան գյուղի անասնաբուժն էլ ինքնասպան է եղել։ Պարոն Հարությունյան, ինչի հետևանք է սա, պատվաստումները ճիշտ ժամանակին չանելու, 4 կլիմայական պայմանների, ինչի։ Լավ, մեկ միտք ես լրացնեմ նախորդ մտքին եւ խնդրում եմ հիմնականից սկսած, պետք է արդեն արած լինեին, պետք է շատ արագ մասնագիտական խմբեր կազմեն հանձնաժողովներ եւ տարածներում ռիսկային, որտեղ որ արդեն երաշտը իր սև գործը արել է եւ հետագայում տեսնեն ինչ ռիսկեր կան, որ չի կարա վերականգնվել, այդ թվում նաեւ ողջ տարածներում եւ ջրի պաշարի պակասության, գնան դեպի ֆինանսական վերլուծության, հետագայում մարդկանց օգնությունը կազմակերպելու։ Դա անխուսափելի է ստեյության։ Փորձը ցույց է տալիս, տեսեք, այս երկորվա անձրևային տեղումները փրկում են անտառները, արոտավայրերը, աղբյուրները, որոշ, բայց արդեն որոշ մշակաբույսեր, կարելի ասել, արդեն մահացել են եւ չեն կարող հետագայում իրանք շարունակեն իրանց աճը։ Շատ լավ։ Գալով Սիբիրյան խոցին, ցավալի է, բայց փաստ արձանագրվել է։ Սա այն դեպքն է, երբ որ կարելի է ռիսկերը մեղմել եւ կառավարելի դարձնել ընդհանուր մինչեւ 100%-ի։ Որն է հիմնականը, երբ որ ներկրվի համապատասխան վակցինա ժամանակին, ճիշտ քանակությամբ եւ միջոցառումները, այդ թվում նաեւ վերահսկողությունը կազմակերպել պատշաճ ձևով, հաստատ չեր դիտվի կամ չեր լինի նման հնչեղության։ Եվ ինչի եմ ես ասում դա, որովհետեւ հանրային հեռուստատեսությամբ հնչեցրած թիվ պետք է ես ասեմ, կոնկրետ ձեր բարձրաձայնած Իսահակյան համայնքում, որ խոշոր եղջերավոր կենտաների քանակը 1157-ի կարգի, բայց ըստ իրենց հրապարակացի եւ հանրային հեռուստատեսության եւ որոշ մարդկանց, ընդամենը պատվաստված են եղել 380-ի կարգի խոշոր եղջերավոր կենտանի, նշանակում է այստեղ արդեն թիվը լուրջ խնդիր կա, գոնե 50%-ը չի պատվաստվել։ Եվ տեսեք ինչի չի պատվաստվել։ Եվ բացի դրանից մասնագիտական առումով պատվաստման 2 ժամկետ կա, հիմնականում աշնանային եւ գարնանային, եւ ժամկետները խստորեն պետք է պահպանվեն, որ 6 ամսվա ժամկետը չպետք է անցներ պատվաստումից պատվաստում, որովհետեւ իմաստը կորում են, դա լարվածության խնդիրն է։ Ահա սրանք այն խնդիրներն են, որոնք պետք անեն համապատասխան մարտիկ, որոնք որ ստանձնել են պարտավորվածություն, պարտականություն, այս ծանր պայմաններում ստանում են, չեն արել, կա տարածման վտանգ։ Տեսեք, ես չեմ ուզում որևից ինչ-որ խուճապային, որ ասում է կրակի վրա բենզին ավելացնել, բայց պետք է ուշադիր լինել։ Ես որ խնդիրը բարձրաձայնում եմ ազգային ժողովում, որ ասում եմ, թղթով դուք ցույց եք տալիս 90% իրավունք ունի, պետք է մոտենա 100%, ինձ թվում է 3 տարի առաջվան իրանց դաս կներ։ Չեն արել, տարածման եղանակներից մեկը վայրի թռչունների, գիշատիչների միջոցով է տարածում։ Ճիշտ է, թռչունները չեն վարակում, բայց իրանք կարող են տարածել դա։ Նշանակում է, եթե մեկ բանը 100 տարի վիրուսը կապսուլավորում եւ մնում է հողի մեջ, եւ տարածման դեպքում ինստինկտյան խնդիր է, ռիսկ կա, նշանակում է շատ արագ պետք է համապատասխան միջոցներ ձեռնարկեն այն տարածաշրջաններում, տուն առ տուն մտնեն, տեսնեն, որ պատվաստված չի, արագ խնդիրը կարգավորեն, ուշադրությունը մեծացնեն, եւ հարցը կարգավորեն, ցավում եմ, բայց այդտեղ էլ են թերացեմ, որովհետեւ երբ որ ասեցին ձեռնարկվել համապատասխան միջոցներ, կարանտին միջոցառումներն արված է, լոկալացված է խնդիրը, ամեն ինչ արված է արգելափակոսներով, դուրս չի գալիս ոչ մի, դրանից բացի պետք է տուն առ տուն, որտեղ որ դիտվել էր վարակը, տուն առ տուն պետք է համապատասխան մարդկանց ստուգեն, որոնք որ մաշկային ձևը հանգարց
չտարածվի եւ տեսեք դեպքը տեղի ունեցել հունիսի 30-ին մի քանի օր հետ մնացել է հետո իհայտ գալուց հետո իբրև թե ձեռնարկել են համապատասխան միջոցառումներ բայց երկու օր առաջ նորից երկու դեպք երկու կին որոնց տեղափոխվել են Գյումրու ինֆեկցիոն հիվանդանոց հետագայում է իհայտ եկել եւ պարզվել է որ իրենք տանը ինքնաբուժությամբ են զբաղվել լավ այդ մարտիկ ընդունում են չեն պատկերացրել ռիսկը իրան կրթություն չունեն այդ աշչան կամ մասնագիտական իսկ ուր է այն ծառայությունը որ կրկնում են նման դեպքում տուն առ տուն բարի բուն իմաստով պետք է ստուգեն այսինքն թերացել են հաստված է վնաս ընդհուպ նաև մարդկային զոհ Եվ ոռոգման ջրի մասին խոսելիս, եւ Սիբիրյան խոցի տարածման մասին խոսելիս, ձեր ռետորաբանության մեջ շատ այսպես կարմիր գծով գնում էր, թերացել են իրենց աշխատանքներում։ Սա գուցե պատճառն է նրա, որ մենք չունենք գյուղատնտեսության նախարարություն, գուցե գյուղատնտեսության նախարարություն լիներ, գյուղ ոլորտի քաղաքականություն մշակող մի մարմին լիներ, նաև լիներ համապատասխան ճիշտ վերահսկողություն։ Կապ տեսնում եք։ Տեսեք, այստեղ խնդիրը ո՞րն է։ Միշտ ես բարձրաձայնել եմ, որ չպետք է նախարարությունը փակվեր։ Եթե կար խնդիր, պետք է խնդիրները կարգավորվեին։ Փակեցին։ Ովքեր որ փակել են, ովքեր որ եղել են ջատագովները, այդ մտքի եւ իրականացումը կգա ժամանակ Իրենք ինստումենտը պատասխան կտան, ինձ Աստծո առաջ պատասխան կտան, թե ավելի խելոք մարդկանց այդ ժամանակին են թողնում, բայց նախարարություն փակելով չի նշանակում աշխարհի վերջնը։ Վերջնական հաշվարկով ես որ հետ հայացք եմ նայում, վերլուծում եմ եւ աշխատանքի բերումով եւ պետական վերահսկողական ծառայությունում եւ ազգային ժողովում, ես նկատել եմ որ հաստիկային կազմը գյուղատնտեսության նախարարության որոշ վարչություններ, որո վերանվանումներով, բաժիններով, փոխելով, ինչ-որ բաներով, բայց ընդը բավականին չագերներով եմ ասում կարկառուն մասնագետներ դերևս կան, որ ասենք ժամանակին, չգիտեմ, իրանք հազիվ թե յոլային տանում, այդ ձև ասեմ, այդ բառը չի ուզում ասել, հիմա դարել են առաջնային մարտիկներ, ու արդյունքում ունենք այն, ինչ ունենք։ Այսինքն գործառույթներն իրականացնողները կան։ Հիմնականում 90-80-90%-ով գործառույթը կա։ Այսինքն էկոնոմիկայի նախարարության կազմում լինելով կան մարտիկ, տեղակալներ եւ այլն, լավ, կարային 5% թերանային, 10% թերանային, բայց ստրատեգիական խնդիրները պետք է փակեն այն որոշակի խնդիրներ, բաց մնալ գուցե պերսոնալի պակասի խնդիրներ, զբաղվածության եւ այլն։ Բայց որ անտատել ասել գյուղ նախարարություն չկա, լավ, գյուղատնտեսության նախարարություն Հայաստանի Հանրապետության որպես իրավաբանական անձ գերատեսչություն չկա, բայց գործառույթները իրականացնող մարմին գոյություն ունի եւ առաջնորդներով եւ տեղակալներով եւ մնացած անձնակազմով նշանակում է անընդհատ ասել, որ չկա, ինչ է, դու կարծում ես, որ վաղը չեն նիսոր, որ գյուղատնտեսության նախարարությունը ստեղծվեց, միանգամից բոլոր խնդիրները պետք է լուծեն, կամ այնքան լիքը խելոք մասնագետներ, լուրջ մասնագետներ կան, որ պետք է շատ արագ միանգամից մտնեն, դժվար։ Նույնն է լինելու ստեղծության պատկերը։ Ես չեմ կարծում, որ օրը առավոտվանից է երևում։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան։ Շնորհակալ։ Արգելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ 168 TV եթերում ես զրուցում եի գյուղատնտեսության նախկին փոխնախարար Աշոտ Հարությունյանի հետ, ցտեսություն։